Դեռևս հնագույն ժամանակներում ացտեկները օգտագործում էին այս հրաշք բույսը զանազան հիվանդությունների բուժման համար։ Ժողովրդական բժշկության մեջ այն օգտագործվում է ախտահարման, օրգանիզմի շլակների հեռացման, թթվայնության նվազեցման և ճարպերի քայքայման համար։ Վերջին գիտական հետազոտությունները փաստում են, որ այն դրականորեն է անդրադառնում արյան մեջ շաքարի և խոլեստերինի մակարդակի վրա։ Ալոե վերայի որակը կախված է բույսի վերամշակումից։ Որպեսզի չվնասել բույսը, ցանկալի է տերևը կտրել ձեռքով։ Բույսի արտաքին շերտը պարունակում է թունավոր տարրեր, այդ իսկ պատճառով այն պետք է հեռացնել։ Ալոե բույսի հանուկը պարունակում է ավելի քան 150 կարևոր տարրեր, ինչպիսիք են վիտամիններ, հանքանյութեր, էնզիմներ և միկրոտարրեր, որոնց շնորհիվ էլ օժտված է բուժիչ հատկություններով։ Եկեք համոզվենք դրանում։ Թոքերից թթվածինը ներթափանցում է արյան մեջ, վերջինս էլ արյան շրջանառության միջոցով հասցնում է այն բջիջներին։ Արյունատար անոթներով արյան հոսքը շարժվում է դեպի մազանոթները։ Մազանոթները ամենափոքր արյունատար անոթներն են, որոնց միջոցով էլ թթվածինը թափանցում է արյան մեջ։ Սխալ սնվելու սովորությունները, շրջակա միջավայրի աղտոտվածությունը, սթրեսները թուլացնում են մեր իմունիտետը և գլուխ են բարձրացնում կործանարար ազատ ռադիկալները, որոնք կարող են մեր օրգանիզմում բորբոքային պրոցես ստեղծել։ Բորբոքային պրոցեսը կարող է վնասել անոթները և մազանոթների այտուցվածության պատճառով արյան գնդիկները դժվարությամբ են անցնում մազանոթների միջով, որն իր հերթին ազդում է բջիջներին թթվածին մատակարարելու վրա։ Այստեղ մեզ կարող է օգնել ալոե վերա խտանյութը։ Այն կրճատում է մազանոթների այտուցվածությունը, արյան գնդիկները կրկին սկսում են արագ շարժվել, ինչը բարելավում է թթվածնի մատակարարումը։ Թունավոր նյութերն ու շլակները արագությամբ դուրս են գալիս օրգանիզմից։ Տարիքի հետ մեծանում է մազանոթների առաձգականության և ամրության կորստի վտանգը։ Մազանոթների պատերը կարող են ձևափոխվել, որի արդյունքում արյան հոսքը խախտվում է։ Վատագույն դեպքում դա կարող է հանգեցնել ինֆարկտի կամ ինսուլտի։ Ալոե վերան ամրացնում և պաշտպանում է մազանոթների պատերը, պահպանում է արյան ազատ հոսքը և արդյունքում արյան գնդիկները ավելի լավ են թթվածինը մատակարարում բջիջներին։ Արյան լավ շրջանառությունը կախված է ոչ միայն մազանոթներից, այլև արյան բաղադրությունից։ Եթե արյունը բավականաչափ ջրիկ է, այն հեշտությամբ անցնում է անոթների միջով և հագեցած ճարպաթթուները նոսրացնում են արյունը։ Հանքանյութերը ապահովում են արյան կարմիր գնդիկների էլաստիկությունը, որպեսզի վերջիններս հեշտությամբ կարողանան անցնել մազանոթների միջով։ Ամփոփելով կարող ենք ասել, որ մեր բջիջները թթվածնով հարստացնելը կարևոր է առողջության համար և օգնում է կանխել լուրջ հիվանդությունների ռիսկը։ Ալոե վերան նվազեցնելով մազանոթների այտուցվածությունը լավացնում է թթվածնի մատակարարումը, ամրացնում է անոթների պատերը և պահպանում է արյան ազատ հոսքը։ Այն, ինչ վաղուց օգտագործվում է ժողովրդական բժշկության մեջ, այժմ ապացուցված է գիտականորեն։ Ալոե վերան բարելավում է օրգանիզմի բջիջները թթվածնով հարստացնելը, նշանակում է նաև բարելավում է մեր կյանքը։ Չէ՞ որ թթվածինը դա կյանք է։ Վստահեք ալոե վերայի օգտակարությանը։